Հարգելի հայրենակիցներ, նախքան ելույթս մի ֆունդամենտալ հարց եմ ուզում անդրադառնալ։ Մենք ամեն հաջորդ օր մոռանում ենք նախորդ օրվա իրադարձությունները, մոռանում ենք իշխանությունների հասված հայտարարությունները, վտանգավոր հայտարարությունները։ Օրինակ, այս իշխանությունները 5 տարիա իշխանության են, բայց 25 տարվա բանակցային պրոցեսի մասին են խոսում ու այդ աղմուկի մեջ խլացնում եւ չեն պատասխանում այն հիմնական հարցին, թե ինչ են արել իրենք այս 5 տարիների ընթացքում։ Ինձանից առաջ ելույթ ունեցող ԿՊԱԿ-ն падգամավորը մի այսպիսի հարցադրում առաջ քաշեց, որին ես ուզում եմ անդրադառնալ եւ դրանով նաեւ սկսել ելույթս։ Ասում է, ինչի՞ չեք որոշել Արցախի ճակատագիրը, որ մի բան էլ թողել եք մեզ, թողել եք մեր ուսերին։ Բա դուք ինչի՞ չեք որոշել։ Դուք ամենալեգիտիմն էիք։ Դուք հայտարարում էիք, ձեզ ասում էին, որ դուք ամենալեգիտիմ իշխանությունն էիք։ Բա լույս էիք, պարոն Փաշինյան։ Լույս էիք, բայց դուք չեք լույսել Արցախի հարցը։ Դուք դրա փոխարեն 2 տարի շարունակ ձեզ հրճակելով ամենաթափանցիկների իշխանությունը, ինչպես մեր հարցպատասխանի ժամանակ ասացի, 2 տարի շարունակ թաքցրել եք հայ ժողովրդից, թե ինչ եք բանակցում։ Դուք շատ կարևոր 2 հայտարարություն եք արել մեր հարցպատասխանի ժամանակ, բայց այդ աղմուկի մեջ էլի հետին պլան մղվեցին ձեր այդ կարևոր 2 հայտարարությունները, որոնց ես ուզում եմ անդրադառնալ։ Դուք ասում եք 2018 թվականին Գյումրից քայլեցիք Երևան, ավտոբուսի տակ պարկելուց մինչև հատուկ պահպանվող տարածքներ խուժեցիք հանրային ռադիո, բազմացի դժվարություններ տեսակ, ֆիզիկական, հոգեբանական, այդ հանրարդարության եմ ասում։ Բայց եկաք այդ կարմիր հայտնի պապկաները բացեցիք ու տեսակ, որ Արցախի հարցում, ինչպես դուք ասացիք, խաղն ավարտված էր, խաղը պրծած էր։ Ու ինչ արեցիք դուք։ Ոչ թե ժողովրդին ներկայացրեցիք, ինչպես դուք եք ասում, որ խաղն ավարտված էր, որ այ ժողովուրդ ջան, հանրապետության հրապարակում բազմահազարանոց հանրավաք էիք հրավիրում, ոչ թե ներկայացրեցիք, թե ձեր ընկալմամբ ինչ է տեղի ունեցել նախորդող 25 տարիների ընթացքում, այլ դուք այդ 2 տարվա ընթացքում ավելի բորբոքեցիք կրակը։ Դուք փաստորեն եկել էիք, պարզել եք, որ ինքնորոշման իրավունքի մասին խոս գնալ չի կարող, Արցախի հարցը կորած է, Արցախը կորցրած է, բայց ձեր իշխանության գալուց 1 տարի հետո, 2019 թվականին, չդիմանալով հազարավոր արցախցիների փայլուն աչքերին, որոշեցիք, որ ավելի պետք է գրգռեք իրավիճակը ու հայտարեցիք, որ Արցախը Հայաստանն է եւ վերջ։ Ու դրանից հետո միջազգային հանրությունը, որը միշտ Հայաստանին ընկալել է հայկական կողմին կառուցողական կողմ, Ադրբեջանին ապա կառուցողականը, եւ առհասարակ ցանկացած բոլոր նախորդող տարիների ընթացքում բանակցված փաստաթղթերի պարագայում, չնայած նրան, որ դրանք մեր երազանքների փաստաթղթերը չեն եղել, իրավիճակը այնպես է դասավորվել, որ միշտ հրաժարվող կողմը այդ փաստաթղթերի ստորագրումից եղել է Ադրբեջանը, դրանով իր վրա վերցնելով ապա կառուցողական կողմ լինելու այդ դերը բանակցությունների ընթացքում։ Հիմա դուք, բայց էդ էլ ամենը չի, ես նշումներ եմ արել իմ հոտ, 20 թվականի ներողություն, մայիսի 21, Շուշիում մեծ պոպուլիստ Արայիկ Հարությունյանը որոշում է, որ պետք է իր ինագուրացիան այնտեղ անցկացնի, ավելի լավ տեղ, քան Շուշին չի կարա լինի ինագուրացիա անցկացնելու։ Ու Նիկոլ Փաշինյանը ոչ միայն մասնակցում է այդ ինագուրացիային, շուրջ պար են բռնում, հպարտանում են այդ դժգույն ու դժբախտ Շուշին։ Հետո արդեն պետք է պարզվեր, հիշեցնեմ, որ այդ ժամանակ արդեն Նիկոլ Փաշինյանը գիտեր, որ Արցախի հարցը ավարտված է։ Հետո արդեն պետք է պարզվեր, որ Շուշին եղել է բանակցությունների մաս։ Հետո արդեն պետք է պարզվեր, որ պատերազմը Շուշի համար է եղել, ու պատերազմը չեր կանգնի, միչև Շուշին չվերցնեին կամ չտային, մեկնաբանման հարցը։
Երկրորդ հայտարարությունը Նիկոլ Փաշինյանի. Չնայած նրան, որ այս ամբիոնից ասում էր, որ իդեպ պատգամավորի վրա մատ թափտալով ասում էր, որ ինչ ուզի են էլ կբանակցի, երկու օր առաջ այս նույն ամբիոնից ասում է, ես չեմ բանակցել։ Ինչ խեք տենց հարցեր տալիս, ես չեմ բանակցել։ Բա դուք ինչ եք արել։ Ընդունենք, չեք բանակցել։ Առաջնորդվում ենք ձեր տարբերակով, դուք չեք բանակցել։ Վատ եք արել։ Շատ վատ եք արել։ Որովհետև ցանկացած չբանակցություն բերում է պատերազմ։ Ու ցանկացած չբանակցություն շատ ավելի վատն է, քան ցանկացած վատ բանակցություն։ Բայց դուք բանակցել եք, պարոն Փաշինյան։ Ես այս երկու օրվա ընթացքում հանել եմ, թե դուք քանի հանդիպում եք ունեցել Իլհամ Ալիևի հետ։ Դուք ունեցել եք 8 հանդիպում։ Ինձ կարող եք բացատրել 8 անգամ, կես ժամից ավել, 1 ժամից ավել, առհասարակ ինչքան կարելի է խոսալ, չգիտեմ, այդ օրվա եղանակից։ Բա դուք ինչ եք արել 8 անգամ Իլհամ Ալիևի հետ։ Իդեպ առաջին հանդիպումից հետո դուք հայտարեցիք, եւ այդ տրամաբանությունը պահպանվել է մինչեւ 2020 թվականի պատերազմը։ Դուք հայտարեցիք, որ Իլհամ Ալիևը տրամադրված է կառուցողական։ Դուք մեզ 2 տարի շարունակ համոզում էիք, որ Ալիևը կառուցողական է տրամադրված։ Համ գիտեիք, որ Արցախի հարցը ավարտված է, բայց համ էլ ժողովրդից թաքցնում էիք ձեր նկարագրած վատ փաթեթը բանակցային, բայց համ էլ ասում էիք, Ժորժ ջան, հանգիստ եղեք, Ալիևը լավ է տրամադրված։ Ես իր հետ Դուշանբեում բան եմ պայմանավորվել, իմ նոթատետրի մեջ գրառումներ եմ արել։ Դուք համաժողովների էիք մասնակցում տարբեր, հա, հանդիպումներից մեկի ժամանակ էլ ասեցիք, որ բանակցային պրոցեսի նրբություններն եք ճշտել Իրանից, դուք փաստորեն Լևոն Տեր-Պետրոսյանից, Ռոբերտ Քոչյանից, Սերժ Սարգսյանից, Էդուարդ Նալբանդյանից, Վարդան Օսկանյանից ճշտելու բան չունեիք, բայց Իլհամ Ալիևից բանակցային պրոցեսի նրբություններ ունեիք ճշտելու։ Բայց հիմա ասում եք, ես բան չեմ բանակցել, ես ինչ կապ ունեմ։ Ես խնդրում եմ այս հարցադրումներին անդրադառնաք։ Եվ անկեղծորեն ուզում եմ պատմեք, էլի 8 անգամ ինչ եք արել Իլհամ Ալիևի հետ, որ չեք բանակցել։ Եվ վերջում արձանագրենք, սիրելի հայրենակիցներ, պարոն Փաշինյան, որ դուք ոնց 2 տարի թաքցրել եք ամբողջ պրոցեսը հայ ժողովրդից, նույնը շարունակում եք անել հիմա։ Դուք 4 անգամ Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի տեքստ եք փոխանակվել, բայց ազգային ժողովի պատգամավորը 4 ամիս է չի կարողանում ծանոթանալ այդ տեքստին ու այդ կետերին։ Եվ դուք այս ամբիոնից, պարոն Փաշինյան, ի պատասխանի մեզ դիտարկումների արդարացրեցիք Արարատ Միրզոյանի քայլը, որ չնայած նրան մարտի 24-ին տեսախցիկների առաջ ընդդիմադիր իշխանական պատգամավորների ներկայությամբ խոստացավ, որ պետք է կանչի և ծանոթացնի այդ փաստաթղթին, բայց այդպես էլ իր խոստումը չկատարեց։ Դուք, հա, փաստորեն համ այս երկրի դատախազն եք, համ արտաքին գործերի նախարարն եք, համ անվտանգության խորհրդի քարտուղարն եք, դուք ամեն ինչն եք այս երկրի։ Ձեր անվտանգության խորհուրդը չի պատասխանել իմ նամակին, ձեր արտաքին գործերի նախարարը ասել է կկանչենք, հետո ձեր ներկայությամբ շունչ քաշեց, որ արդարացնում եք փաստորեն իր քայլը, որ չեն կանչել։ Ինձ մի ծանոթացրեք, քանի որ չլսվեց ձեր պատասխանը, դուք ասում եք, որ հանձնարարել եք, որ ինձ կանչեն արտաքին գործերի նախարարություն և ծանոթացնեն այդ տեքստին։ Հայ ժողովրդին ներկայացրեք այդ կետերը, ներկայացրեք հայ ժողովրդին, դուք այդ սխալը մի անգամ արել եք արդեն, դուք 18-20 թվականներին ասել եք, ինչ ուզեմ ենել կբանակցեմ, հետո պարզմա ոչ մի բան չեք բանակցել, դուք ոչինչ չեք ասել հայ ժողովրդին։ Հիմա ուղեք ձեր սխալը, եթե դուք ընդունում եք, որ 18-20 թվականներին սխալ եք եղել, ինձ մի ներկայացրեք այդ փաստաթուղթը, ներկայացրեք հայ ժողովրդին։ Չէ, որ դուք եք ասում, որ դուք ամենաթափանցիկն եք, դուք ժողովրդից բան չունեք թաքցնելու։ Հիմա ես թաքուն գնամ ԱԳՆ-ում ծանոթանամ այդ փաստաթղթին, հետո էլ կաշկանդված լինեմ որևէ բառ արտասանելու,
Վերցրեք այդ պատասխանատվությունը ձեր վրա եւ հայ ժողովրդին։ Ի վերջո, գոնե հիմա ներկայացրեք, թե ինչ եք բանակցում։ Շնորհակալ եմ։